Ժառանգությունը մարտի 28-ի հանրահավաքով նպատակ ունի ձևավորել միասնական քաղաքական հրապարակ, այսօր հայտարարեց ժառանգության անդամ Ստեփան Սաֆարյանը։ Նրա խոսքերով Հայաստանում ստեղծված անկումային վիճակը փոխելու այլընտրանք ընդդիմադիր ուժերը չունեն։ Մարտի 28-ին նախատեսված է նաև դեմեմ քաղաքացիական նախաձեռնության լուր ակցիան Սամանդրական դատարանի մոտ։ Պարոն Սաֆարյանը նշեց, որ ժառանգության հրահավաքի ընթացքում կխոսվի նաև կենսաթոշակային կուտակային համակարգից, սակայն օրակարգի գլխավոր թեման Հայաստանի ներքին և արտաքին քաղաքականությունն է։ Ժառանգության օրակարգը կամ այդ հանրային միջոցառումը ամենևին չի նշանակվել կուտակային կենսաթոշակային ուրեմն պարտադիր բաղադրիչի թեմայով, և եթե իրենք ցանկանում են լռել ուրեմն այդ խնդրի կապակցության կամ Սահմանական դատարանի հնարավոր դիրքորոշման կապակցության, ապա դա իրենց իրավունքն է, և ժառանգությունը որևէ կերպ գնահատական էլ չի տա դրան։ Ինչ վերաբերվում է հանրահավաքին, այն վերաբերվում է երկրի համար կենսական նշանակության և հրատապ դարձած բազմաթիվ այլ խնդիրների, որոնց հետ կապված անշուշտ լռել հնարավոր չի, և ասենք, քանի որ այդ օրը նշանակված է հանրահավաք, անշուշտ հանրահավաքում խոսի դրանից, բայց այն խնդիրը, որի նկատմամբ ուրեմն դեմեմ խումբը խնդրում է զգայունակություն, անշուշտ կարծում եմ հաշվի կառնվի։ Ես չեմ կարող որևէ բան ասել, որովհետև այս պահի դրությամբ մենք ընդամենը բաժանել ենք օրակարգը այդ նախահավաքի, հանրահավաքի, և հետևաբար այնտեղ ընդամենը այս պահի դրությամբ հստակ է այդ հարցը, իսկ թե ինչպեսի շարունակություն կարող է լինել, ես արդեն չեմ կարող մի ամբողջ հանրահավաքի մասնակիցների անունից խոսել և հայտարարել առավելի հասկացության անունից։ Հում 4 քաղաքական ուժերի խմբակցություններ իրենց ներկայացուցիչներ հանդիպում են, և գիտեք, որ դա բավականին երկար ժամանակ է ինչ ընթանում էր, ինչը թույլ է տալիս ասելու, որ կամ կար այդ հարցը հարուցելու ժամանակի նպատակահարմարության խնդիր կամ աննպատակահարմարության խնդիր նախկինում, կամ միգուցե կային տարաձայնություններ։ Հիմա փաստը այն է, որ հայտարարվել է, որ կարծեք թե միասնական մոտեցում կա այս խնդրով, և ժամկետների մասին չի հայտարարվել։ Իհարկե, նորից եմ կրկնում, թերևս հաշվի առնենք, որ ամեն 4 ուժերի յուրաքանչյուրը կամ 4 խմբակցությունների յուրաքանչյուրը ինքը իր պատկերացումներն ունի, թե երբ առաջադրել այդ խնդիրը, և այս կապակցությամբ թերևս հետաձգման հիմնական պատճառը այս պահի դրությամբ դա լինի։ Որտեւ նախկինում եթե կային տարաձայնություններ, թե ինչ տեսքով հարուցվեր դա, ինչպես ձևակերպել դա, կարծում եմ այս պահին միգուցե այդ խնդիրը այլևս հարթված է, և մնացել է ընդամենը ժամանակային նպատակահարմարության հարցը։ Խնդիրը, որին անդրադառնամ, մարտի 28-ին ժամը 5:30 հանրության հրապարակում մեր հավիրված հանրահավաքն է, որը ըստ էության այս տարվա հերթական հրապարակային միջոցառումն է լինելու, և ինչպես մենք առիթ ունեցել ենք նշելու փետրվարի 18-ին, հանրահավաքի հիմնական նպատակը դա միասնական հրապարակի կայացումն է։ Ինչ ենք մենք հասկանում միասնական հրապարակի ներքո։ Հասկանում ենք քաղաքացիական և քաղաքական բոլոր այն շրջանակների, խմբերի, ուժերի միավորումը մեկ միասնական օրակարգի շուրջ, որը երկրում կբերի նոր իշխանության ձևավորման, նոր քաղաքականության իրականացման, և վերջ կդնի այս հակաօրինական, հակասահմանադրական վիճակին,
որը ըստ էության ստեղծվել է հանրապետությունում եւ շարունակվում է տասնամյակներով եւ արդեն տեսանելիորեն մսխում է երկրի ինքնիշխանությունը, քաղաքացու խեղում է քաղաքացու իրավունքը եւ որը կերպ չի պատասխանում ոչ միայն Հայաստանի արչև կանգնած մարտահրավերներին, որի մասին մի փոքր հետո ես կխոսեմ, այլև ընդհանրապես սեփական հողում կապված ճիպահում հայ մարդում։ Եվ պատահական չէ, որ վերջին տարիներին այս միտումները բերել են արտագաղթի բավականին մեծ չափերի, հավատի կորստի եւ նաեւ անպաշտպանության թերևս աննախադեպ աստիճանի, որը համակել է, կարծում եմ, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու սկսած աղքատից վերջացրած միջին խավով եւ անգամ հարուստով։ Եվ միասնական հրապարակի կայացման համար անշուշտ առաջին հերթին անհրաժեշտ ենք համարել եւ համարում բոլոր ընդդիմադիր, ինչպես նաեւ ոչ իշխանական մեկուսակցության ԲՀԿ-ի կոնսուլտացիաները բարձր մակարդակով, առաջնորդների հանդիպման մակարդակով, ինչպես ուրեմն նշել է ժառանգության կուսակցության առաջնորդ Ռաֆ Հովանեսյանը օրեր առաջ իր մամուլի ասուլիսի ընթացքում, եւ այդ համագործակցությունը անշուշտ չպետք է ներառի կամ սահմանափակվի այդ չորսով, այլ ներառի արտախորհրդարանական եւ նաեւ հասարակական, քաղաքացիական բոլոր մտահոգ քաղաքացիներին եւ քաղաքացիական խմբերին։ Ես կարծում եմ, այս ընթացքում տեղի ունեցող իրադարձությունները ավելի քան հրատապ են դարձնում այս խնդիրը, ստիպում են մեզ ավելի արագ շարժվել եւ ավելի արագ կայացնել այդ հրապարակը, քանի որ տեսնում ենք, որ Հայաստանը ըստ էության չի կարողանում այլևս պահել հավասարակշռություն միջազգային հարաբերություններում, որը անհրաժեշտ է նրա քաղաքական, ռազմաքաղաքական անվտանգության համար։ Մենք արդեն սեպտեմբերի 3-ից լուրջ խոտորման մեջ ենք երկրի քաղաքական ուղեգծի, եւ ըստ էության կարելի է ասել, ավելի շատ գտնում ենք կողմնորոշային քաղաքականության դաշտում, քան փոխլրացման, հավասարակշռման, շահերի ներդաշնակեցման,